Բարի երեկոս երեկ բարեկամներ, ամեք լուսի եթերում Postscriptum հաղորդաշարն է եւ իմ այսօր զրուցակիցն է Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազորդեսպան Արման Մելիքյանը։ Շնորհակալություն Արման Մելիքյան, որ այսօր եկել եք։ Եվ ես սկսենք նախագահ Սերժ Սարգսյանի հարցազրույցից, որը տրվել է ռուսական Մոսկովսկի նովեստի 13 կարդացել եք բնական։ Այո։ Այնտեղ Ղարաբաղի հարցով խոսում է հետեւյալ, ասում է հետեւյալը, որ ընկա 3 սկզբունք. Ուժիչ կիրառման, ուժի սպառնակի չկարանան, տարածքային ամբողջականություն եւ ազգերի ինքնորոշում։ Եվ ըստ Սերժ Սարգսյանի, մենք եւ ադրբեջանցիները այդ սկզբունքները տարբեր ձևով ենք հասկանում։ Կա հստակություն այդ սկզբունքների մեջ իրականում, այսինքն կա ինչ-որ օբյեկտիվ ճշմարտություն, որը պետք է բոլորը ընդունեն։ Չկա սկզբունքային փոխհամաձայնություն խնդրի լուծման վերաբերյալ։ Եվ դա դուր է բացում այն բանի համար, որպեսզի կողմերից յուրաքանչյուրը այս սկզբունքները յուրովի մեկնաբանեն։ Եվ ես կարծում եմ, քանի որ համանախագահներն էլ այս սկզբունքները համաձայնեցրել են կողմերի հետ, դուր են թողել բաց, որպեսզի յուրաքանչյուրը իր ցանկացած տարբերակով մեկնաբանություններ անի եւ առաջին հերթին իր մոտեցումները հրամցնի սեփական ժողովրդին հարթարանալու համար։ Բայց ամեն դեպքում այս շրջանակում ես լուծումներ չեմ տեսնում։ Սա ստատուս քվոն երկարաձգելու մի միջոց է եւ այս պարագայում տարընթերցումները կշարունակվեն։ Այ օրինակ ուժիչ կիրառման կամ սպառնալիքի սկզբունքը։ Հիմա ամեն օր այդ սպառնալիքը Ադրբեջանը հնչեցնում է այնուամենայնիվ։ Ինչ այդքան պարզ չի, որ չպետք է հնչեցնի։ Հետևաբար ինչ որ բան այնպես չէ, նա ոչ միայն հնչեցնում է, այլև կոնկրետ գործողություններ է կատարում եւ ամեն օր կրակոցներ են հնչում, լինում են զոհեր նաև մեր կողմից, դիպուկահարների եւ այս տեսանկյունից Ադրբեջանը իր մեկնաբանությունը գործնականորեն ներկայացնում է, թե մեզ, թե աշխարհին, բայց այստեղ մենք պետք է մի նրբություն հասկանանք։ Եթե մենք դիտարկում ենք տարածքները վերադարձնելու հնարավորությունը անգամ, ապա մենք ընդունում ենք, որ այդ տարածքները մեզ չեն պատկանել եւ չեն պատկանելու նաեւ ապագայում։ Դա նշանակում է, որ մենք ագրեսիվ պատերազմում ձեր վերած տարածքներ ունենք, որոնք պարտավոր ենք հանձնել։ Ադրբեջանն էլ ասում է, դուք ընդունում եք, որ այս տարածքները մերն են, հեռացեք այս տարածքներից։ Եվ այս տարածքները վերադարձնելու համար մենք պատրաստ ենք եւ իրավունք ունենք ցանկացած գործողությունների գնալ։ Սա մեր իրավունքն է, որը մենք պաշտպանելու ենք, այդպես էլ վարվում են, եւ դրանով կարելի է բացատրել նաեւ միջազգային հանրության այս թվացյալ անհասկանալի հանդուրժողականությունը Ադրբեջանի ագրեսիվ հայտարարությունների եւ հատկապես ագրեսիվ գործողությունների հանդեպ։ Միջազգային հանրության ներկայացուցիչներն էլ ասում են, այո, թերևս այդ բռնությունները Ադրբեջանի կողմից իրագործվում են, սպառնալիքները բարձրաձայնվում են, բայց ինչ որտեղ նրանք իրավացեն հենց այս տեսանկյունից։ Այդ տարածքները վերադարձման ենթակա են, դուք էլ համաձայն եք, որ դրանք պետք է վերադարձվեն։ Այ ինչ է խոսվում 94 թվականից մինչ այսօր այդ տարածքների մասին, չէ՞, եւ այստեղ իդեպ երեք իշխանությունների միջև տարաձայնությունները չկան, դրանք անվտանգության գոտիներ են։ Այսինքն դրանք մեզ ըստ էության առանձնապես պետք էլ չեն, բայց քանի չի ապահովված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անվտանգությունը, մենք դրանք պահում ենք։ Այ դա ինչպես եք մեկնաբանում։ Ես դա մեկնաբանում եմ որպես լուրջ սխալ, որը որթեգրվել է առաջին իշխանության օրոք, շարունակվել է երրորդի օրոք եւ այսօր ինստիտուցիոնալ տեսք է ստանում երրորդ իշխանության օրոք, որը որ ընդհանուր առմամբ ընդունել է Մադրիդյան սկզբունքները որպես բանակցային գործընթացի հիմք։ Եվ այս տեսանկյունից մենք պարզապես պետք է վերանայենք մեր սեփական մոտեցումները, հասկանանք, որ տարածքների խնդիրը դա այն խնդիրը չէ, որը ենթակա է փոխանակման կարգավիճակի դիմաց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, հատկապես այն պարագայում, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնորոշման խնդիրը դիտարկում է բացառապես սեփական տարածքային ամբողջականության շրջանակներում, այսինքն Ադրբեջանի իմաստ կազմելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կարող է ինքնորոշվել, լինի նա ինքնավար մարդ, թե հանրապետություն, թե լուծվի Ադրբեջանի ունիտարպետության։ Այո, սա իրենց մեկնաբանությունն է եւ այս տեսանկյունից իրենք երբեւե իրենց խոսքը չեն փոխել։ Մենք խնդիր ունենք։ Իսկ դիպակահարների վերաբերյալ այ
պաշտպանության նախարարը եւ նրա ընտակաները այս խնդրի վերաբերյալ ասում են, որ այո, նրանք նրանց դիպակայները սպանում են մեր զինվորներին, բայց մենք էլ սպանում ենք նրանց զինվորներին, պարզապես եւ ավելի շատ պարզապես Ադրբեջանը այդ զոհերը թաքցնում է։ Գիտեք, իրականում սա մեր պաշտպանության նախարարության խնդիրը չէ։ Մեր ռազմիկները, մեր զինվորականները, ես ավելի քան վստահ եմ, որ այդ ճակատային գծում իրենց պահում են արժանապատիվ կերպով և մասնագիտորեն գրագետ, նաև արի են։ Այլ խնդիրը, որ մենք քաղաքական ոլորտում ենք շատ թերացել, և մեր ծուլության պատճառով, թերևս քաղաքական ծուլության պատճառով, թույլ ենք տվել, որ ձևավորվի մի մթնոլորտ և մի միջավայր, որտեղ Ադրբեջանի գործողությունները հավուր պատշաճի չեն դատապարտվում։ Եվ սա ինչ-որ առումով նաև մեղք է գցում մեզ վրա, այսինքն մենք մեղավոր ենք, Ադրբեջանը անում է այն, ինչ կարող է, մենք պետք է գնանք զիջումներ։ Եվ մեծ հաշվով վերջին մի քանի տարիների ընթացքում բոլոր միջազգային չինովնիկները, որ գալիս են Հայաստան, սա են ասում, ասում են, որ մեծ հաշվով Հայաստանը պետք է ազատի տարածքները իր ռազմական ներկայությունից։ Հայաստանը մանավանդ որ այդ մասին ինքն էլ բազմիցս ասել է, ուղղակի պայման է դնում Ղարաբաղի կարգավիճակը։ Իսկ եթե Ադրբեջանը ճանաչի Ղարաբաղի կարգավիճակը, անկախ կարգավիճակը կամ ինքնորոշման արդյունքում ստացված կարգավիճակը, Հայաստանը համաձայն կլինի, որ այդ տարածքներում հայկական զինուժ չլինի այլևս։ Ես առհասարակ համարում եմ, որ այս մոտեցումը և ձևավորված օրակարգը բանակցային հարցի լուծում չի պարունակում, իսկ հայկական կողմը թերացել է մի շատ կարևոր խնդրում, որի մասին բազմիցս ասել եմ, բայց կրկնեմ ևս մեկ անգամ, հայկական կողմը պարզապես հրաժարվել է մեր ժողովրդի մի զգալի մասի կես միլիոն հայության իրավունքներն ու շահերը պաշտպանելուց այս բանակցային գործընթացի խոսքը ադրբեջանահայ փախստականների մասին է խոսքը, և այս մեթոդաբանական սխալը, որը տեղի ունեցել ի սկզբանե, այսինքն դեռևս Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, թույլ տվեց Հայաստանին ճանաչել կամ ներկայացնել որպես ագրեսոր, և այդ մոտեցումը բավական դրամաբանական տեսք ունի, որովհետև երբ մենք խոսում ենք ադրբեջանցի փախստականների մասին, բայց չենք խոսում հայերի իրավունքների պաշտպանության մասին, մենք ինքնաբերաբար ներկայանում ենք որպես ագրեսոր կողմ։ Ես որքան հիշում եմ, պարոն Սերժ Սարգսյանը բազմիցս է ասել, որ մենք չենք քաղաքականացնում փախստականների խնդիրը։ Պետք չէ քաղաքականացնել, պետք է պաշտպանել փախստականների իրավունքները։ Եթե այդ պաշտպանությունը քաղաքական հնչերանգ ունի, դա մեր խնդիրը չէ։ Մենք իրավունքին պետք է հետամուտ լինենք, մենք պետք է հետամուտ լինենք մեր հայրենակիցների շահերի պաշտպանությանը, և հանուն այդ բանի պետք է գնանք բոլոր հնարավոր ուղիներով, օգտագործենք բոլոր ճանապարհները, մի բան, որ հայկական կողմը չի արել երբևէ, և այսօր էլ չի անում հավուր պատշաճ։ Ինչու չի անում, այ էլեմենտար դրամաբանությունն է, չէ՞, եթե նրանք ունեն փախստականներ, մենք էլ ունենք, նրանք նրանց փախստականների մասին են խոսում, ասում ամեն մի, ասենք Եվրոպայի խորհրդի ամեն մինիստրին ասում են, չէ՞, մերոնք չեն ասում, ինչու, ինչ դրամաբանությամբ կարող է դա ասել։ Ես կարծում եմ, որ այդ դրամաբանությունը ժամանակին ներմուծվեց խնդիրը սխալ հասկանալու պատճառով, որովհետև 90-ական թվականների սկզբներին Հայաստանում կարծես այնքան մեծ էր մտավախությունը, թե ադրբեջանցիները կարող են վերադառնալ Հայաստան, որ հեշտությամբ համաձայնեցին նրան, որ չի խոսվի Հայաստանից արտագաղթած ադրբեջանցիների մասին, փոխարենը չի խոսվի նաև Ադրբեջանից արտագաղթած հայ փախստականների մասին, բայց Ադրբեջանը շատ լավ օգտագործեց սա, թմբկահարելով փախստականների խնդիրը ընդհանրապես, նկատի առնելով այն փախստականներին և ներքին տեղաշարժված անձանց, ովքեր հեռացել են պատերազմի ընթացքում իրենց նախկին բնակավայրերից, բայց դրանց ինքնաբերաբար միացան նաև Հայաստանից հեռացած ադրբեջանցիները, որոնց երևի թե 90%-ը փախստական չի կարող համարվել։ Ասենք Մասիսում ապրում էր 88 թվականին, ասենք թե մի 20 ընտանիք։ Ուրեմն փախստական կարող են համարվել այն մարդիկ, ովքեր ստիպված են հեռացել իրենց բնակավայրերից, համապատասխան
իրենց կյանքից պարունացող վտանգի կամ համապատասխան մտնելորդի բացասական մտնելորդի պատճառով, այսինքն մարդիկ իրենց անապահով են զգացել և ստիպված են եղել հեռանալ։ Հայաստանում ադրբեջանցիների նկատմամբ բռնարարքներ տեղի չեն ունեցել մինչև 88 թվականի նոյեմբերը։ Մինչդեռ, ինչպես գիտենք, 88-ի փետրվարից սկսած հայերը զանգվածաբար վտարվել են Ադրբեջանից, ենթարկվել են բռնությունների, սպանվել են, և այս տեսանկյունից 8 ամսվա տարբերություն կա, որի ընթացքում ադրբեջանցիները կարողացել են հանգիստ խաղաղ պայմաններում Հայաստանից անգամ հեռանալ իրենց համար շահավետ պայմաններով, դեպքեր գիտեմ, երբ ադրբեջանցի ընտանիքը իր տունը փոխանակել է 5 հայ փախտականի ընտանիքների հետ, որոնք գալով տեղում տեսել են, որ այդ տունը պատկանում է միաժամանակ 5 հոգու կամ 5 ընտանիքի։ Բացի դրանից ադրբեջանցիները փոխհատուցում են ստացել 110 միլիոն դոլարի մոտավորապես չափով։ Մի բան, որ հայ փախստականները բնականաբար չեն ստացել և հույս էլ չունեն անգամ ստանալու։ Կա Հայաստանում պաշտոնական քաղաքականություն փախստականների հարցում։ Ադրբեջանահայ փախստականները պետք է ինտեգրվեն։ Սա է մեր պաշտոնական քաղաքականությունը։ Դառնան Հայաստանի քաղաքացիներ։ Դառնան քաղաքացիներ, ինտեգրվեն Հայաստանի հասարակության մեջ և չմտածեն վերադարձի մասին։ Ադրբեջանի պարագայում կա վերադարձը խրախուսող քաղաքականություն։ Եվ սա է տարբերությունը։ Այս տարբերությունը մեզ շատ անբարենպաստ դիրքերի է բերել նաև բանակցային գործընթացում և վերջապես ժամանակն է այս տխմար քաղաքականությունից հրաժարվել։ Իսկ ասենք Ֆիզուլիում կամ Ջեբրայելում ապրող ադրբեջանցիները փախստական են, թե չէ։ Նրանք կարող են համարվել ներքին տեղաշարժված անձին ադրբեջանի պարագայում, քանի որ ադրբեջանը չի ճանաչում Ղարաբաղի անկախությունը, նրանք ներքին տեղաշարժված անձինք են։ Եվ որպես այդպիսիք էլ հենց հաշվառված են։ Իսկան ադրբեջանցի փախստականները այսօր իրականում գոյություն չունեն։ Կա ներքին տեղաշարժված անձինք, որոնք ներկայացվում են որպես փախստական, որտեղ այդ տերմինը ավելի հնչեղ է։ Բայց գրանցված փախստականներ, որոնք փախստական կլինեն Հայաստանից հեռացած, որքան ես գիտեմ, 2-3000 մարդ կա այդպիսի։ Այ նույն մադրիդյան սկզբունքները, ի դեպ, Իլհամ Ալիևը մեկնաբանում է այսպես. Հայաստանը դուրս է գալիս բոլոր գրավյալ տարածքներից, ընդ որում ինքը չի ասում Ղարաբաղ շրջապատ, բոլոր Ղարաբաղ, և փախստականները վերադառնում են իրենց տները։ Բնականաբար նա նկատի ունի ադրբեջանցի փախստականները։ Անշուշտ։ Անշուշտ նա նկատի ադրբեջանցի ներքին տեղաշարժված անձանց, ու նրանք ներկայացնում են որպես փախստական, բայց նրանք կարողացան նեղացնել խնդիրը։ Այսօր նաև մադրիդյան սկզբունքների շրջանակներում Ղարաբաղյան հարցը ոչ թե հայ և ադրբեջանցի ժողովրդների փոխհարաբերությունների խնդիրը այս տարածաշրջանում, այլ կոնկրետ Ղարաբաղյան պատերազմի արդյունքում ձևավորված իրավիճակի կարգավորում։ Այսինքն ոչ մեկ չի պատրաստվում հաշվի առնել այն հանգամանքը, որ 88-ից ի վեր 100 հազարավոր հայեր ստիպված էին լքել Ադրբեջանը։ Խոսքը գնում է տարածքների մասին, բայց չի խոսքը գնում Ղարաբաղի կարգավիճակի մասին։ Տարածքներն էլ մեր մեկնաբանությամբ խոսքը գնում է ազատագրված տարածքների մասին, Ադրբեջանը ասում է բոլոր տարածքների մասին, նաև Ղարաբաղը ներառյալ։ Միջնորդները, խոսելով տարածքների մասին, նկատի ունեն, որ տարածքային հարցը պետք է վերադառնա մինչ 88 թիվը եղած սահմանները, այսինքն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմանները, այն էլ պարզ չէ։ Մարտակերտի շրջանը, օրինակ։ Օրինակ Մարտակերտի կամ Մարտունու շրջանները ինչ պիտի դառնան, կամ Շահումյանի շրջանի ճակատագիրը ինչ է լինելու։ Այսինքն այս տեսանկյունից իմ տպավորությունն այն է, որ հայկական կողմերը չեն վարել ակտիվ քաղաքականություն, չունեն կոնցեպտուալ մոտեցումներ և մի խնդիր են փորձել լուծել, հիմնականում այդ խնդիրն է ստատուս քվոյի պահպանում։ Խնդրի լուծում մեր զինանունցում չկա, պաշտոնական զինանունցում ես նկատի ունեմ։ Բայց կարծես թե կան քաղաքական ուժեր, որոնք ասում են, որ ստատուս քվոյի պահպանումը շատ լավ բան է։ Եթե դրա այլընտրանքը տարածքների հանձնումն է, անշուշտ ստատուսքվոն ավելի լավ է, քան տարածքների հանձնումը, բայց սա պասիվ քաղաքականություն է, որը որ մեզ համար երաշխիքներ չի ստեղծում, որ 1-2 կամ 5 տարի անց այս ստատուսքվոն ի վնաս մեզ չի փոփոխվի։ Մենք ամեն օր պետք է աշխատենք այն բանի, որպեսզի անգամ եթե ստատուսքվոն փոխվի, այն փոխվի հոգուտ մեզ։ Այդպիսի բան չկա այսօր։ Մենք կարճել ենք ստատուս քվոյից, մենք տարբերակներ ինքներս չենք առաջարկում, մեր բոլոր պահանջները բավական մշուշոտ են,
անորոշ են, ինչը այն տպավորությունն է ստեղծում, թե մենք բանակցելու իրավունքը տվել ենք մեկ ուրիշին, որը որ իր շահերն է հետապնդում Ադրբեջանի հետ հարաբերություններում, իսկ մենք պատրաստ ենք ամեն կերպ աջակցել այդ երրորդ կողմի շահերի առաջխաղացմանը սեփական զիջումների հաշվին։ Մեկ ուրիշի մասին, ուրեմն Մեդվեդևը հաճախ է հավաքում, այսպես ասած, Ալիևին և Սերժ Սարգսյանին, նրանք բանակցում են, երբեմն նույնիսկ ինչ-որ հռչակագրեր են, հիմա էլ պիտի շուտով նորից հանդիպեն։ Այդ դա ֆորմալ ինչ-որ գործունեությունն է, թե Մինսկի խմբի շրջանակներում ինչ-որ բան պրոցես ակտիվացնել։ Ես ավելի քան համոզված եմ, որ այս գործընթացը իրավարտին չի հասնի այնքան ժամանակ, քանի դեռ խոշոր աշխարհակաղակական դերակատարները իրենց հարաբերությունները չեն ճշգրտել։ Եվ այս պարագայում ինձ թվում է կատարվում է հետևյալը. Ռուսաստանին արտոնվել է այս գործընթացում տեսանելի առաջատարի դեր կատարել։ Բայց խնդրի լուծումը Ռուսաստանը տալ չի կարողանա առանց օրինակ Միացյալ Նահանգների հետ փոխհամաձայնության։ Ռուսաստանը ևս ունի խնդիր։ Եվ այդ խնդիրը կարող է լուծվել միայն Միացյալ Նահանգների և Եվրոմիության համատեղ փոխհամաձայնեցված գործողությունների արդյունքում։ Կդառնա արդյոք Ռուսաստանը այս եվրոպական կամ արևմտյան աշխարհի լի իրավ անդամը, թե ոչ։ Դա պետք է Ռուսաստանին, որտեղ շատ մարդիկ ասում են, որ դա մեզ պետք է չէ։ Ես կարծում եմ, որ դա կենսականորեն անհրաժեշտ է Ռուսաստանին։ Միայն այդ ճանապարհով Ռուսաստանը կարողանա բավական երկար ճանապարհ անցնելով հասնել իսկապես քաղաքակիրթ մի մակարդակի։ Հակառակ պարագայում Ռուսաստանը կմնա այս ասիական տարածաշրջանում որպես գերիշխող մի ուժ, որը կենթարկվի բազմաթիվ վտանգների և ոտնձգությունների բոլոր հարևանների կողմից։ Եվ այս տեսանկյունից Ռուսաստանի համար իսկապես ապահով ապագան արևմուտքի հետ համատեղ գոյությունն է։ Այլ խնդիրը, որ դա լրացուցիչ տնտեսական լուծ կլինի արևմտյան տերությունների համար, և նրանք պետք է հաշվարկեն արդյոք այդ լուծը արժի քաշել, թե ավելի նպատակահարմար կլինի թողնել Ռուսաստանը մնա իր բնական միջավայրում և մարտնչի այն մարտահրավերների դեմ, որոնք կլինեն մոտ ապագայում և որոնք կգան, եթե իրավիճակը շարունակի մնալ այսպիսին, թե թուրքական աշխարհի կողմից և թե չեն բացառում նաև Չինաստանը։ Այ արևմուտքը կարող է Էստոնիային չէ՞ պահել կամ իսկ Վրաստանին պահել, նա Ռուսաստանին պահելուց ի՞նչ է շահում։ Ռուսաստանին պահելու խնդիրը, ես կարծում եմ, էապես փոխկապակցված է մի կողմից իսլամական աշխարհը զսպելու անհրաժեշտության հետ, մյուս կողմից Չինաստանը զսպելու անհրաժեշտ հեռանկարի հետ, որտև ժամանակը և էվոլյուցիոն զարգացումը մարդկության բերում են նոր խնդիրներ։ Եվ այդ խնդիրներից մեկն է լինելու անշուշտ Չինաստանի խնդիրը։ Չինաստանը տնտեսապես արագ տեմպերով աճում է, և այդ աճը լուրջ մարտահրավեր է լինելու թե Միացյալ Նահանգների համար, թե արևմտյան Եվրոպայի տերությունների համար։ Ռուսաստանի գինը, այ Ղարաբաղի հարցում ենթադրենք, նրանք համաձայնեցնում են եւ այլն եւ այլն։ Նրանք արդյոք համաձայնեցնելու են այդ Աբխազիայի եւ Հյուսիսային Օսիայի, Հարավային Օսիայի խնդիրը։ Գիտեք, Աբխազիան եւ Հարավային Օսիան առհասարակ Վրաստանի հետ կապված խնդիրներ, այս թնջուկը, դա այն հակակշիռն է, որի միջոցով Ռուսաստանը մշտապես կեռիկից կախված կմնա։ Այսինքն, անգամ եթե Ռուսաստանը ընդգրկվի արևմտյան աշխարհի շրջանակների մեջ, միևնույն է, արևմուտքը կփորձի ունենալ այնպիսի ազդեցության լծակներ, որոնց միջոցով ռուսական ցանկացած ընդվզում հնարավոր կլինի կասեցնել։ Վրաստանի անկախացումը և ազատվելը ռուսական գերիշխանությունից այդ հնարավորությունը տալիս է։ Եվ այդ տեսանկյունից անհրաժեշտ էր նաև ստեղծել նախադրյալներ, որպեսզի ռուս-վրացական մերձեցումը անհնարին լինի։ Աբխազիայի և Օսեթիայի ճանաչումը որպես անկախ պետություններ Ռուսաստանի կողմից, այդ հնարավորությունը վիրեցրեց Վրաստանի համար, այսինքն Վրաստանը այս իրավիճակում ռուսների հետ համագործակցության գնալու
Ես կարծում եմ, որ այո, բայց դա ոչ թե նրանք խափվեցին, նրանց դրեցին անելանելի վիճակի մեջ և նրանց միակ ընտրությունն էր սա։ Եվ սա է քաղաքական հմտության երևի լավագույն օրինակներից մեկը, այսինքն ստեղծվեց մի իրավիճակ, երբ Ռուսաստանը մի քայլ ուներ և պետք է այդ քայլը աներ, ինչ անենք, որ այդ քայլը տանում էր դեպի այս կարգի ծուղակը։ Վրաստանի այս անկախ իրավիճակը, կարգավիճակը արևմուտքին գործելու լայն հնարավորություններ է տալիս Ադրբեջանում, և դա նաև Ադրբեջանի մանևրելու մեծ դաշտ է ստեղծում Ադրբեջանի համար։ Այսինքն այս տեսանկյունից արևմուտքը բավական ճկուն և լայն հնարավորություններ ունի, ռուսները ոչ։ Վերադառնալով փախստականներին, այ մեծ մոտ ստեղծում են բազմաթիվ հասարակական կազմակերպություն, ոչ միայն պետական մակարդակովը պետք է տանուտ լինեն, այլև հասարակական կազմակերպություններ, որոնք զբաղվում են ադրբեջանային փախստականներով, բայց իմ տպավորությամբ դրանք մեղմացած ոչ բոլորն են հաջող, ինչու՞։ Այնպես ստացվեց, որ արդեն տարիներ է, որ մենք զբաղվում ենք փախստականների խնդիրներով, ադրբեջանային փախստականների խնդիրներով, և բավական լավ ճանաչում ենք ողջ դաշտը։ Բանն այն է, որ այս նորաստեղծ կազմակերպություններից գալի մասը ոչ թե զբաղվում է ադրբեջանական ադրբեջանահայ փախստականների խնդիրներով, այլ փորձում է որոշակի քարոշչական աշխատանք տանել ադրբեջանահայ փախստականների հիմնախնդիրը շահարկելով։ Եվ սա է տարբերությունը։ Մենք ասում ենք, որ մենք պետք է վերադառնանք Բաքու, բոլոր ադրբեջանահայերը կվերադառնան Բաքու, մյուսը ասում է, որ բոլոր ադրբեջանահայերը պարտադիր կերպով պետք է վերաբնակեցվեն ազատագրված տարածքներում և այնտեղ ստեղծեն երրորդ հայկական պետությունը։ Երրորդը ադրբեջանահայ փախստականների հիմնախնդիրը դիտարկում է ադրբեջանի այլ ազգային փոքրամասնությունների հետ միասնական միջնջուկի մեջ, բայց անկեղծ ասեմ, այս բոլոր մոտեցումները մի նպատակ ունեն, որպեսզի ադրբեջանահայ փախստականների հիմնահարցը անջատվի տարածքների խնդրից, այն տարածքների, որոնք պետք է լինեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կազմում։ Այսինքն երրորդ հայկական պետության ստեղծումը անհասկանալի հիմունքներով, սա է ասում, ադրբեջանահայերի վերադարձը Բաքու, սա է ասում, այսինքն ամեն ինչ արժում է որպես տարածքային խնդիրը և Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծման հեռանկարը որևէ կապ չունենա ադրբեջանահայ փախստականների հետ։ Մեր մոտեցումը հետևյալ էր, մենք ասում ենք տեղի ունեցել բնական շատ պայմանականորեն եմ ասում, այսինքն արդեն որպես տեղի ունեցած գործընթաց, բնակչության փոխանակում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Հայաստանի և Ադրբեջանի միջև, և նորից մարդկանց տեղաշարժ իրականացնելը նշանակում է մարդկանց նոր տառապանքներ պատճառել։ Մենք ասում ենք հետևյալը և պնդում ենք այսօր նաև, որ ադրբեջանցիները, որոնք հեռացել են Հայաստանից, փոխհատուցում են ստացել, այն ադրբեջանցիները, որոնք հեռացել են ազատագրված տարածքներից, թող նրանց փոխհատուցումը տրվի այն գույքի և շինությունների հաշվին, որոնք թողել են այնտեղ հայերը։ Այս տարածքները, որոնք ազատագրված են կոչվում, չգիտեմ, անվտանգության գոտի են կոչվում, պետք է սեփականության իրավունքով տրվեն ադրբեջանահայ փախստականներին, առանց նրանց պարտադրելու, որ գնան այնտեղ, նրանք կարող են ընդունել Ղարաբաղի քաղաքացիությունը, և այդպիսով մենք փակենք շրջանը, այսինքն կա քաղաքացի, կա տարածք, այդ տարածքը ունի տվյալ երկրի սեփականատեր քաղաքացի, պետությունը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ստանձնում է այդ տարածքների և այդ տարածքների սեփականատերերի իրավունքների պաշտպանությունը։ Այսքանով խնդիրը կփակենք մեր մասով։ Ադրբեջանցիները ասում են, ուզում եք վերադառնալ Բաքու, խնդրել դեզով ձեռքը բռնել, եկեք վերադարձեք։ Դե հենց դրա համար էլ այդ գործողությունները այստեղ կատարվում են։ Նրանք մեծ հաճույքով են արձագանքում դրան, նրանք ասում են, եկեք վերադարձեք, բայց նախ պետք է Ղարաբաղի խնդիրը լուծվի, այսինքն հայ փախստականների հարցը, Բաքվի հայ փախստականների հարցը կապ չունի Ղարաբաղի հարցի հետ։ Եվ մադրիդյան սկզբունքներն են ըստեյության այդ համանափակումը դնում, որտեվ նրանք Ղարաբաղի խնդիրը դիտարկում են Ղարաբաղյան պատերազմի շրջանակներում, նրա հետևանքների շրջանակներում, չեն դիտարկում այն, ինչ կատարվել է մինչ այդ։ Եվ դա ադրբեջանցիներին ձեռնտու է, այսինքն այս խնդիրը ունի բազմաթիվ նրբություններ, և այդ նրբություններին անդրադառնալու ցանկություն
չունի մեր իշխանությունը եւ չի ունեցել։ Իսկ այդ հասարակական կազմակերպությունները պետական գիծն են իրականացնում իրենց։ Ըստ էության նրանք ներգրավել են քարոշչական պատերազմի մեջ, բայց այդ պատերազմը հաղթելու շանսեր չունի, եթե դրա տակ իրական քաղաքականություն չկա։ Դրանք պարապ կրակոցներ են, որոնք միայն կվնասեն մեր ընդհանուր գործին։ Վերջին հարցը մի քիչ թեթև ժանրից, Եվրատեսիլում Բաքվում, ուրեմն հաղթելը, այսինքն Բաքվում հաջորդ անգամ տեղի ունենալու այդ մրցույթը եւ Նորոզ Մամեդովը կարծես ասել է, որ մենք հաղթեցինք, գիտեք ինչու, որովհետեւ մենք կառուցել ենք Բաքու ջեհան նավթատարը։ Այդ մի կողմից, մյուս կողմից էլ Հայաստանում ասում են, թե քանի որ նրանք մի տարի հետո անց են կացնելու այդ մրցույթը, նրանք այլևս պատերազմելու ոչ մի հնարավորություն չունեն։ Խնդրում եմ այդ երկու պնդումները մեկնաբանեք։ Ես ճիշտ ասած վստահ չեմ, որ Նորոզ Մամեդովը արտահայտում է բոլոր ադրբեջանցիների տեսակետը, դա իր տեսակետն է, նա քաղաքագետ է եւ բնականաբար կփորձի այս հարցում քաղաքական որոշակի բան տեսնել եւ Եվրատեսիլում տոնած հաղթանակի միջոցով նաեւ փորձի տեսնել Ղարաբաղի խնդրում Ադրբեջանի հաղթանակը։ Դա բնական է։ Մենք եւս, երբ որ շախմատում ենք, հաղթում համարում ենք, որ դա այդպես էլ պետք է լինի եւ ասենք Ղարաբաղի խնդրում նույնչափ հաջողակ են լինելու։ Իրականությունը կարծում եմ այդքան միանշանակ չէ։ Ես Ադրբեջանին պարզապես կարող եմ շնորհավորել այդ հաղթանակի համար։ Մենք մեր խնդիրներ ունենք։ Դա ինչ ասում է պատերազմի վտանգ։ Անշուշտ ոչ, անշուշտ ոչ։ Դա պատերազմի վտանգի աստիճանի հետ որևէ կապ չունի։ Մեծ հաշվով ես կարծում եմ, եթե նրանք հնարավորություն ունեն պատերազմի միջոցով հասնել իրենց ցանկացած արդյունքին, բայց հրաժարվել Եվրատեսիլից, այդպես էլ կվարվեն։ Շնորհակալություն շատ հետաքրքիր շրջան համար։ Արտակարգ եւ լիազոր դեսպան Արման Մելիքյանն է իմ զրուցակիցը, ստեցյուն ինչ վաղը։